Յուրահատուկ մթնոլորտով անհատական մոտեցմամբ Կապանում բացվել է առաջին ժամանակակից Մանգասարյան արտ նկարչական ստուդիան։ Երիտասարդ գեղանկարչուհի Աննա Մանգասարյանի վերջին տարիների երազանքը իրականացավ օգոստոսի 16-ին։ Այստեղ սաների պարապմունքները հագեցած են անցնում։ Ծրագրում առկա է գծանկար, գունանկար, կոմպոզիցիա, կոլաժ, դեկուպաժ, այսինքն նկարչություն սպասքի վրա, արվեստի պատմություն են անցնելու, լինելու է կինոդիտումներ, ինչպես նաև լինելու է տեքստիլ նկարչություն, այսինքն հագուստի, պայուսակների եւ կենցաղային իրերի վրա նկարչություն։ Երազանքի իրականացման հարցում Աննան մարտական էր տրամադրված, ասում է փոքր տարիքում զուրկ է եղել նման պայմաններում սովորելուց։ Անչափ կարևոր էր բարեկամների եւ ընկերների աջակցությունը։ Օրինակ եղբայրները օգնել են պատրաստել նկարակալները։ Աշխատել ենք մաքսիմալ այնպես, որպեսզի մեր ստուդիան չզիջի որևէ ստուդիայի և կատարել ենք մաքսիմալ աշխատանք, որպեսզի այստեղ ամեն ինչը լինի պրոֆեսիոնալ։ Մինչ երեխաները Բաքում խաղում են, նրանց հասակակիցները զբաղված են նկարչությամբ։ Այսօր մեծ թվով ծնողներ ցանկանում են երեխաներին ուղարկել հավելյալ պարապմունքների։ Նրանց կարծիքով դա օգնում է մանկուց պլանավորել օրը։ Մենք բացահայտում ենք եւ զարգացնում երեխայի մեջ արդեն առկա նկարչական ունակությունները։ Իսկ եթե որոշ ժամանակ աշխատելով մենք չենք նկատում որևէ փոփոխություն եւ գալիս ենք այն եզրահանգմանը, որ արդյունավետ չէ, մենք ողին խնդրում ենք երեխայի կարողությունները փորձել այլ ասպարեզում։ Մեր կարճ գործունեության արդյունքում ստուդիայում արդեն գրանցված ունենք 42 սան, որից ոմանք արդեն գրանցված են եղել մինչև ստուդիայի բացումը։ Երեխաների բազմակողմանի զարգացման հարցում գեղանկարչությունը ուրույն տեղ ունի։ Նկարչության շնորհիվ տեսանելի են դառնում երեխայի աշխարհընկալումն ու հետաքրքրությունները, այնպես որ ճիշտ պլանավորեք ձեր երեխաների առօրյան։